զերծ մնալ դատանի գործողությունները, դատական ակտերը հրապարակայնորեն կասկածի տակ առլուց, բացառությամբ, օրենքով նախատեսված կամ գիտական ազատության շրջանակներում իրականացվող մասնագիտական գործունեության դեպքերի։ Մենք գիտական գործունեությամբ հիմա այստեղ չենք զբաղվում, օրենքով նախատեսված բացառություններից մեկն էլ հենց այդ հատուկ կարծիքն է, բայց ես կարծում եմ, որ այստեղ նաև հատուկ կարծիք չներկայացվեց, որովհետև մենք այս գործերով հատուկ կարծիքի ինստիտուտ էլ չկա։ Սա այն գործերից է, որով կայացվող որոշման վերաբերյալ գործնստեղության ուծող դատավորները չեն կարող ներկայացնել նաև հատուկ կարծիք։ Պարոն Դիլանյան, մեկ ընդհանրապես մի նկատ առնեմ ձեր ասացի շրջանակներում, այո, դուք ճիշտ եք վկայակոչ ցամանադրական դատարանի մասին օրենքի 14 հոդվածի համապատասխան կետը վարկագծ կանոնների հետ կապված, բայց նաև ճիշտ եք վկայակոչ այն, որ օրենքով սահմանված կարգով վարկագծի հետ կապված ցամանադրական դատարանը, եթե օրի խախտումով խախտում է տեսնում և պարտավորված չէ սահմանադրական դատարանի մասին օրենքից դուրս, նախ սահմանադրական դատարանի դատավորը պարտավոր է ղեկավարվել սահմանադրությամբ և սահմանադրական դատարանի մասին օրենքով և ոչ թե սահմանադրական դատարանի դատավորների մեծամասնության կողմից տրված մեկնաբանությամբ։ Երկրորդ, ես պարտավոր չեմ օրենքի խախտման վարկագիծ դրսևորելու, սա երկու։ Սահմանադրական դատարանի գործողությունները և դատական իշխանությունը վարկաբեկող համապատասխան տեսակետների և մեկնաբանություններ սահմանադրական դատարանի դատավորներից մեկը մեկ տարի և ավել շարունակ վարկագից դրսևորել է։ Ես չեմ տեսել ձեր հետևողականությունը ձևով շեշտադրում կատարելու վերաբերյալ։ Ես ձեզ իմ հարցը բարձրացնելուց առաջ հարց տվեցի, ինչ ընթացակարգով է կատարվել և ընթացակարգը նշեցի։ Այն ինչը, որ դուք նշում եք 49 հոդվածի անհապաղ քննարկելու, խնդրում եմ նաև վկայակոչել աշխատակարգը, որ օրենքից է բխում և պարտավոր ենք նաև դրանով ղեկավարվել, որտեղ նշվում է, որ դատավորի առաջարկությունը և միջնորդությունը աշխատակարգային որոշում կայացնելու վերաբերյալ, իսկ ՎԿ հրավիրել աշխատակարգային որոշմամբ է կայացվում, քվեարկության է դրվում անհապաղ։ Ես էլ չեմ շարունակի այսքանը։ Շնորհակալություն։ Միջնորդության հետ կապված հարգելի նախագահ, դեռ չէ ոչ Հարգելի նախագահ, թեկուզ դատավոր Պետրոսյանի խոսքը կողարկված ակնարկներ պարունակում իր վարկի վերաբերյալ, ես ուզում եմ Հայաստանի Հանրապետության բոլոր քաղաքացիներից և կողմերից ներողություն խնդրել են ամենի, այլ ինչ որ դուք լսում եք, ինչին որ դուք էստեղ ականատեսեք, ես վստահ եմ, որ Հայաստանի Հանրապետությունը արժանի է շատ ավելի այլ վարկ դրսևորող սահմանադրական դատարանի, ես խնդրում եմ անտեսել այդ ամենը, թեկուզ այդ դատավորի հարցին հարված և ի վերջո անցնել գործի քննությանը, ոչ հանրապետությունը սպասում է այս գործով որոշում, ինչպիսին էլ այդ որոշում լինի։ Պարոն Դիլանյան, սպասում եմ ձեր արձագանքին, որպեսզի վկայակոչեք հնչեց մտքի վերաբերյալ սահմանադրական դատարանի մասին 14-ի ուղիղ վարկաբեկում էր դատական իշխանությանը և սահմանադրական դատարանը։ Եթե թույլ կտաք, ես արտահայտեմ։ Հարգելի գործընկերներ, ես առաջարկում եմ, քանզի անհապաղի հարցներ քննարկվում այլ հարցի համատեքստում, անհապաղ ավարտել այս բանավեճը և անհապաղ արձտել գործի բուն քննությանը։